Բարև։ Մեծ լեզվական մոդելների, օրինակ ChatGPT-ի օգտագործումն իրոք օգնում է արագ ստանալ անհրաժեշտ ինֆորմացիան, սակայն արդյունքում գիտելիքները ավելի մակերեսային են դառնում։ Մասշտաբային գիտափորձերի արդյունքում այսպիսի եզրակացության են եկել ամերիկացի հետազոտողները։ Արհեստական բանականության միջոցով գրված խորհուրդներն ու տեքստերը պակաս ինֆորմատիվ են, պակաս օրիգինալ ու ավելի հազվադեպ են կոնկրետ փաստեր պարունակում։ Հետազոտությունն անցկացրել են Փենսիլվանիայի համալսարանի գիտնականները, արդյունքները հրապարակվել են PNAS Nexus ամսագրում։ Մեծ լեզվական մոդելները, օրինակ Grok-ը կամ ChatGPT-ին, կարողանում են մշակել ու ընդհանրացնել տվյալների ահռելի ծավալներ, ստեղծելով կապակցված պատասխան ցանկացած հարցի համար։ Դրանք ավելի ու ավելի հաճախ են օգտագործվում ոչ միայն հաղորդակցության համար, այլև որպես գործիք կրթվելու եւ ինքնազարգացման նպատակով։ Առաջին հայացքից դա հարմար է, կարելի է արագ ստանալ հակիրճ, տրամաբանական ինֆորմացիա առանց տասնյակ աղբյուրներ փնտրելու եւ կարդալու անհրաժեշտության, սակայն դրա հետ մեկտեղ ինքնին կորում է ակտիվ որոնման process-ը, հետեւաբար նաեւ ընկալման խորությունը։ Ստուգելու համար թե դա կոնկրետ ինչպես է ազդում գիտելիքների որակի վրա, հետազոտողները անցկացրել են մի քանի գիտափորձ մոտ 10,000 մարդու մասնակցությամբ։ Առաջին գիտափորձի 1104 մասնակիցները, ում միջին տարիքը կազմել է 42 տարի, ստացել են հանձնարարություն գրել երևակայական ընկերոջը խորհուրդ այն մասին, ինչպես է պետք տնկել բույսերը բանջարանոցում։ Մի մասը օգտվել է ChatGPT-ից, մյուսները Google-ի որոնումից առանց արհեստական բանականության վերլուծությունների, ապա բոլորը լրացրել են հարցաթերթիկը գնահատելով որքան լավ են նրանք յուրացրել նոր ինֆորմացիան։ Արդյունքները բավականին հստակ են։ ChatGPT-ից օգտվողները ավելի քիչ ժամանակ ու ջանքեր են ծախսել, սակայն իրենց գիտելիքները գնահատել են ավելի մակերեսային։ Նրանց տված խորհուրդները ավելի կարճ են եղել, պարունակել են ավելի քիչ փաստացի տվյալներ ու եղել են պակաս օրիգինալ։ Գիտնականները գիտափորձը կրկնել են այլ կոնտեքստներում ավելի անձնական ու նշանակալի թեմաների շուրջ։ Մի դեպքում մասնակիցներին խնդրել են գտնել առողջության հետ կապված խորհուրդներ, մյուսում պատմել, թե ինչ պետք է անել, երբ մարդը դարձել է խարդախության զոհ։ Արդյունքները մնացել են նույնը։ Chat-bot-ի օգնությամբ մարդիկ ավելի արագ են գործել, սակայն յուրացրել են ավելի քիչ ու ավելի վատ են հասկացել նյութը, ապա անցկացվել է եւս մեկ գիտափորձ ինտերֆեյսի ազդեցությունը բացառելու համար, գրեթե 2000 մարդ ստացել է պարունակության միանման պատասխաններ, որոնք ձևավորված են եղել կամ որպես Google-ի որոնման արդյունքներ, կամ որպես ChatGPT-ի պատասխաններ։ Փաստերի քանակը եղել է խստորեն նույնը։ Անկամ այդ դեպքում բոտից պատասխան ստացած մասնակիցները ավելի քիչ ժամանակ են ծախսել ու զգացել են, որ նյութը ավելի վատ են յուրացրել։ Արդյունքները կրկնվել են ուսանողների մասնակցությամբ լաբորատոր գիտափորձի ընթացքում, որի մասնակիցները պետք է գրի առնեին առողջ ապրելակերպի վերաբերյալ խորհուրդներ։ Ուսանողների կեսն օգտվել է ստանդարտ որոնումից, մյուսները միայն Google-ի արհեստական բանականության վերլուծական տեքստերից։ Հարցումների քանակը սահմանափակված չի եղել ու կրկին պարզվել է, որ նրանք, ովքեր օգտագործել են արհեստական բանականության գործիքներ, կազմել են պակաս մանրակրկիտ ու պակաս ունիկալ խորհուրդներ։ Այդ տեքստերի որակը գնահատելու համար հետազոտողները անցկացրել են գիտափորձերի եւս մեկ փուլ, արդեն անկախ գրախոսների մասնակցությամբ։ M-Tour Connect պլատֆորմում 1,500 մասնակիցները համեմատել են LLM-ի օգնությամբ գրված խորհուրդների որակը որոնողական համակարգից օգտվելու արդյունքում ձեռքով գրվածքների որակի հետ։ Գրեթե բոլորը նշել են, որ արհեստական բանականության միջոցով կազմված տեքստերը պակաս օգտակար, պակաս հավաստի եւ պակաս մտածված տեսք ունեն։ Մարդիկ միտված չէին լինի օգտվել այդ խորհուրդներից կամ առաջարկել դրանք ուրիշներին։ Այս արդյունքները կրկնվել են ավելի քան 1000 մարդու մասնակցությամբ լրացուցիչ գիտափորձերի ընթացքում։ Հետազոտության տվյալները բավականին պարզ են։ Մեծ լեզվական մոդելները իրոք հեշտացնում են ինֆորմացիային հասնելու ուղին։ Պետք չէ փնտրել, ֆիլտրել ու վերլուծել աղբյուրները, սակայն այս դյուրինացման համար մենք վճարում ենք գիտելիքների խորության ու օրիգինալության նվազմամբ։ Մենք իմանում ենք պատասխանները, սակայն դադարում ենք հասկանալ ինչից են դրանք բաղկացած։ Հաբլի ու Ջեյմս Վեբի տիեզերական աստղադիտակների միջոցով հայտնաբերվել է աստղ, որը դարձել է SN 2025 PHT գերնորի նախահայրը։ Այն իրենից ներկայացնում է կարմիր գեր հսկա շրջապատված գրաֆիտով հարուստ փոշուխիտ թաղանթով, ու դա հետազոտողների խոսքով ծայրահեղ անսովոր է նման վաղճանի պատրաստվող աստղերի համար։ Ծանր աստղերը իրենց կյանքի ուղին ավարտում են ահռելի մասշտաբների պայթյունով վերածվելով գերնորերի։ Դա տեղի է ունենում այն ժամանակ, երբ աստղի միջուկն այլևս չի դիմանում սեփական ծանրությանն ու կոլապսի է ենթարկվում, սակայն process-ի դետալները մինչև հիմա ամբողջությամբ նկարագրված չեն։ Մասնավորապես գիտնականները գիտեն, որ պայթյունի բնույթի վրա ուժեղ ազդում են մերձ աստղային միջավայրը, ամբողջ այն նյութը, որը աստղը դուրս է նետում իր կյանքի վերջին տարիներին։ Հասկանալու համար կոնկրետ ինչպես են վախճանվում այդպիսի աստղերը, անհրաժեշտ է հասցնել դիտարկել
փրկել նրանց միջև պայթյունը, իսկ դա չափազանց բարդ է։ Այդ իսկ պատճառով յուրաքանչյուր դեպք, երբ աստղագետներին հաջողվում է որսալ աստղին աղետի պահից առաջ, դառնում է իսկական գիտական իրադարձություն։ Այսօր հայտնի է ընդամենը մի քանի տասնյակ նման օրինակ, ավելին դիտարկումները ցույց են տալիս, որ երկրորդ տիպի Գերնորի նախահայր լինելու հիմնական թեկնածու կարմիր գերհսկա աստղերի թիվը երկնքում ավելի քիչ է, քան պետք է լինի։ Այս դեֆիցիտը ստացել է կարմիր գերհսկաների խնդիր անվանումը։ Հնարավոր է աստղերի մի մասն ուղղակի չեն հասցնում պայթյունից առաջ տեսնել, իսկ հնարավոր է նրանց էվոլյուցիայի ֆիզիկան մի փոքր այլ տեսք ունի, քան համարվում էր նախկինում։ Նոր հայտնագործությունը կարող է օգնել լուծել այս խնդիրը։ Հյուսիս արևմտյան համալսարանի գիտնականների թիմը հայտնաբերել է SN 2025 PHT Գերնորի նախահայր աստղը Hubble աստղադիտակի արխիվային լուսանկարներում։ Դրան են միացել 2024 թվականին Ջեյմս Վեբի աստղադիտակի ստացած պատկերները։ Բուն պայթյունի սպեկտրերը աստղագետները ստացել են ավելի ուշ Կեկա վերերկրային աստղադիտակի միջոցով։ SN 2025 PHT պայթյունը երկրի վրա ֆիքսվել է 2025 թվականի հունիսի 29-ին, քանի որ աստղը գտնվում է մեզանից 35 միլիոն լուսատարի հեռավորության վրա NGC 1637 գալակտիկայում, ապա բուն պայթյունը տեղի ունեցել մոտ 35 միլիոն տարի առաջ։ Պայթած աստղը մասնագետների հաշվարկներով միայնակ էր, իսկ զանգվածը մոտ 14.5-ից 15 արեգակի զանգված։ Աստղի պատկերը հայտնաբերվել է պայթյունը ֆիքսած պատկերներից 24-ից 1 տարի առաջ ընկած ժամանակահատվածում արված նկարներում, սակայն ամենակարևորը աստղի շուրջ եղած ստրուկտուրան է։ Պարզվել է, որ աստղը շրջապատված է եղել գրաֆիտով հարուստ խիտ փոշու թաղանթով։ Սովորաբար նման գերհսկաներն արտադրում են այլ տիպի սիլիկատներով հարուստ փոշի։ Գրաֆիտն իր հերթին խոսում է մերձ աստղային միջավայրում ածխածնի բարձր պարունակության մասին։ Հեղինակների խոսքով հնարավոր է կյանքի ուշ փուլերում նման աստղերի ինդերքում ուժեղանում է նյութերի խառնումը, կոնվեկցիան ու ածխածինը դուրս է գալիս խորքերից։ Դա կարող է արմատապես փոխել աստղային քամու միջոցով դուրս նետվող փոշու քիմիական կազմը։ Ամեն դեպքում SN 2025 PHT աստղը շրջապատող փոշու թաղանթը հսկայական է եղել արեգակի շարավղից 52,000-ից 60,000 անգամ մեծ։ Այդպիսի ստրուկտուրան կարող է զգալիորեն ազդել պայթյունի բնույթի վրա։ Այս շաբաթվա գիտնականը Ռոզալինդ Ֆրանկլինն է։ Ռոզալինդ Ֆրանկլինը ԴՆԹ ստրուկտուրայի հայտնաբերման ակունքներում կանգնած գիտնականներից է, չնայած երկար ժամանակ նրա դերը մնում էր ստվերում։ Ֆրանկլինը ֆիզիկոս էր, ով փայլուն տիրապետում է ռենտգենյան դիֆրակցիայի մեթոդին։ Հենց նրա ստացած պատկերը, որը հայտնի է որպես լուսանկար 51, առաջին անգամ ցույց տվեց, որ ԴՆԹ մոլեկուլն ունի կրկնակի պարույրի ձև։ Այս տվյալները որոշիչ դարձան Ուոտսոնի եւ Քրիքի համար, երբ նրանք առաջարկեցին ԴՆԹ հռչակավոր մոդելը։ Սակայն Ֆրանկլինը կյանքի օրոք փառքի չարժանացավ, ամենը 37 տարեկանում մահանալով քաղցկեղից։ Այսպիսով Ռոզալինդ Ֆրանկլինին անվանում են կին, ով աշխարհին ցույց տվեց ԴՆԹ-ն։ Գիտության մեջ նրա ներդրումը ճշգրտության ու համառության օրինակ է անգամ այն դեպքերում, երբ շուրջ բոլորը չեն նկատում քո աշխատանքը։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։